Բարև, բարև հայրջան, բարի գալուստ Gaming Time Alik այսօր Bimenji Drive խաղի հերթն է ու խաղալու ենք մահացու վայրեջք, ավելի ճիշտ նոր մահացու վայրեջք ժողովուրդ, նոր քարտեզում, այսենց սիրուն, այսենց հավես, նայեք ինչքան մահացու վայրեջքներ կան, այսօր, այսօրվա սերիայում մենք կփորձենք այս. Եթե լինեք ակտիվ, ինչպես միշտ Bimenji Drive-ի վիդեոների վրա, ու մի քիչ էլ ավելի շատ ակտիվ, լավ եկեք սենց անենք. Apa ես հաջորդ սերիայում կփորձեմ օրինակ այս ծակերով, փոսերով բանը վայրեջքը հետո էս ու տենց շարունակ ընդեն կողմում էլի կան ժողովուրդ լիքը մահացու վայրեջքներ մի խոսքով ժողովուրդ նոր մահացու վայրեջք նոր քարտեզում ու շատ հավես մեքենաներով հիմա ցույց կտամ թե ինչ ավտոներ մի հատ ծանոթանանք իրանց հետ իհարկե էս առանց էս Audi TTRS-ի, որը 2271 ձիաուժա, չէ լինի ես խաղը, ես առանց սրա չէի խաղա, էս սերան կոնկրետ, հաջորդ ժողովուրդ, մի հատ ուշադրություն Audi սիրահարներին, Mercedes-ի ու BMW-ի, Audi-ը գիտեմ, որ քիչ են, բայց մենք քիչ ենք, բայց մեզ ասում են Audi սիրահարներ, ստեղ մյուսը գալիս է, իհարկե էլի շատ լավ ավտո, Mercedes CLS63 AMG, Հաջորդը գալիս է հիմա BMW-ի սիրահարներին ուշադրություն, BMW M4-ս ախպերս, հետո Ferrari, մոդելը չեմ հիշում, Lamborghini Gallardo, եթե չեմ սխալվում, ստեղ գալիս է արդեն մի քիչ բան, նու կարելի ասել ոչ այդքան հզոր ու ոչ այդքան ոչ սուպեր քարեր, նու մի քիչ հասարակ ավտոներ, ու դենց off-road, սովետական բան եւ այլն, ստեղ Toyota Camry, Toyota 4Runner off-road, Niva Urban, ախպերս, VAZ 2101, նույն ինքը Jory, սենց սիրուն թարմ վիճակում, ու այս հատուկ տարբերակ, Daewoo Matiz-ը ժողովուրդ, ինքը մի քիչ սենց մեծ է ընդհանուր, ու ակերը նույնպես մեծ են, դեն ժողովուրդ, բաժանորդագրվում ենք ալիքին, հավանում ենք վիդյոն, գրում ենք մեկտաբանություններում ձեր ուզած մեքենաները, որ հաջորդ սերիայում դրանցով նկարեմ, ու տարածում ենք վիդյոն ժողովուրդ. Ակտիվ լինենք, որ հաջորդ սերիան շատ շուտ գա. Սկսեցինք ժողովուրդ ջան, առաջինը սկսում ենք այս Audi-ով. Մի հատ միացնում ենք շարժիչը, մի վայրկյան. Հնարավոր է ինչ-որ մի քանի ավտոյի երկրորդ շանս տանք, տենանք ոնց կստացվի. Գնացինք, գալիս ենք մեջտեղ. Սրանով շատ արագ պետք չի գնալ ժողովուրդ, որովհետև ինքը շատ հզոր ավտո է, 2271 ձիաուժ. Լավ եկեք փորձենք մեծ շատ արագ գնանք, եթե լավ չստացվի, հետո դանդաղ կգնանք. Ստեղ գազ ենք տալիս, մի խոսքով ախպեր ջան, ստեղ ինչ, ջարդվում ենք, թե չէ մեր դանդաղացնենք նայենք. Չէ ժողովուրդ, մի քիչ, հետի հեջ. Գնում ենք, արդեն 200, ստեղ էլի մի քիչ վնաս, օպա, այսի պտի չանենք ժողովուրդ. Հիմա նայեք ինչ ալնում ստեղ, դզվի էլի եղբայր, ասենք որ դզվես ինչ պտի լնի որ, թեքվի, դավայ որ թեքվես կկշվի արա, ես էլ անցանք ժողովուրդ, թեքվում ա, սկսում ա պտտվել է, ես ինչ անում, արա լավ էլի, արա ես վատանում եմ արա այս Audi-ները, որ ես վիճակն ենք գցում, նու ոչ միայն Audi-ները, բայց դե Audi-ն ավելի շատ, այ վայ, հելը մատորը, գնացինք, մատորը աշխատում ա, բայց դե անիվները վնասվել են ժողովուրդ, ոչ միայն անիվները, դե կշվում ա ժողովուրդ, շատ դժվար, բայց կշվում ա, դավայ, գաստու, կես տնենք, չէ ախպեր ջան, Սյո, նայք, հելը կշվում ա ժողովուրդ, չէ, ա, վսյո ժողովուրդ, ի, գնաց, մի վարկյան, ինչ վսյո, այ ախպեր, ինչ վսյո, կշվում ա դեր, հլարա գլուշի ձելները, այս ուրիշ բան, եկանք ու արելը ոնց մտավ են սուր բանը մեջը, եկանք ու այստեղ ծխվեցինք, մի հատ տենանք շատ ենք եկեք ապշե, ժողովուրդ, համերը միջը վերջ եկանք, այս փոսի մեջ ա մեր ավտոն, նու այսքանն էր մնում, որ գայինք հասնենք ֆինիշին, ֆինիշը իհարկե այս տեղը, այս հողը, լավ է ժողովուրդ, վատ չէր, հնարավորը մի անգամ էլ փորձենք, կտենանք վերջում, մի հատ սաղ փորձենք, նոր կորոշենք, որ ավտոն մի անգամ փորձենք էլի, դե ինչ, հաջորդ ժողովուրդ ջան, Mercedes-ի սիրահարներ, եկեք մի հատ ուշադիր նայեք,
ինչա անում այս ավտոն։ Ու ես էլ չգիտեմ հլի ինչ կանի, բայց տենակ ինչ անում։ CLS 63 AMG 63 մոտոր, երևի ու պետքա որ տենց լինի, մի քիչ էլ կամանցանում ենք։ Գազ ենք տալիս ժողովուրդ։ Դե հիմա ասա, գնալուցին ավելի արագ չէ՞, իհարկե, դե ժողովուրդ, որտեղ ենի հատուկ վերսեր 2271 ձիաուշ, դրա համար պետք չի համեմատել։ Իսկ էսի ստոկնա CLS 63 AMG ստոկը ու երկար չի էլ ձգում ժողովուրդ, սրան այս ավտոին հաստատ երկրորդ շանս կտանք։ Որ այս ոնց խփեց, արա այս ոնց ժարդվ, հետևը ինչ եղավ ժողովուրդ, այ քեզ ավարիա, այ քեզ Գագիկ Շամշյան, Գագիկ Շամշյան production please tablet։ Լավ ժողովուրդ, Մերսեդեսով երկար չձգեցինք, կեսն էլ չանցանք, բայց մենք Մերսեդեսին երկրորդ շանս տալու ենք, չեր քշվում, նորմալ։ Եկեք բերենք, տանենք, գցենք այս փոսը, աղբեր ջան, եթե միջավնդը ձգի, դավայ փոսը ընկի, գնանք հաջորդը փորձենք, մենք քեզ երկրորդ շանս հաստատ կտանք։ Օպա, ընկավ փոսը ժողովուրդ, մտնենք, ուֆ, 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 ակի մեջ մտավ, լնայք ոնց ա ձգի։ Լավ ժողովուրդ ջան, հիմա գնում ենք մյուսը փորձենք, մյուսը BMW-ի սիրարներ, ուշադրություն, արա էսի դաժե սովորական ստոկը չի, M4 GTS-ա, գնացինք, ավելի լավ երևի էլի, ավելի հզոր ու ավելի մանյովրնի ավտո կլինի, ավելի որակով ու ավելի թանկ, գնացինք, բայց արագությունը այդքան էլ տենց բան չի, արդեն վնասվեց ժողովուրդ, արդեն վնասվում ա, շուրա գալիս, շուրա գալիս, դե հիմա ժողովուրդ բան չեմ ասում իհարկե, բայց ահուզին տեսեք ինչքան գնաց, նենց չի, սինա դու եմ անում, լուրջ, բայց նենց չի, այդ չի նշանակում, որ իրական կյանքում էլ ա տենց, որովհետև, ու իրական կյանքում մել ա տենց, բայց ոչ այս աստիճանի երևի, հլի ինչքան պտտվեց այս BMW-ն, ինչ օր ընկավ ժողովուրդ, նայեք, բայց ափսոս էր, ափսոս էր այս BMW-ն, սաղա, արա Մերսեդեսի մոտ եկավ, եկավ ու ծակեց, հլը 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 նայ ոնց ծակեց այս կողքով հելավ, էստել, արա երկու բան ծակեցին, ժողովուրդ Մերսեդեսի մոտ ենք եկել, ենդել Մերսեդեսը, շատ լավա, BMW-ն էլ ենք շանս տալու, երևի, տենանք, հա, եկեք այդ արիձևի ավտոնին շանս տանք, սենց մի քիչ հզոր ավտոներին, աշխի ինգնող, գնացինք Ferrari-ին, էս էլ ավ ոնց որ թե լավ արագություն հավաքում, մի քիչ մեջտեղ ենք գալիս, մի քիչ մեջտեղ ենք գալիս, գազ ենք տալիս ժողովուրդ, օրա հայ հայ ընդեր ենք խփում, դավայ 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 աբրիս, 250 համարի արագություն, այ հիմա ոնց որ հասնում ենք BMW-ին ու Mercedes-ին, գաստու, արա եկավ ու ես, էլի BMW-ի Mercedes-ի մոտ ժողովուրդ, հա BMW-ի Mercedes-ի մոտ, մի հատ ծակի, ով, հենց BMW-ի հետ ժողովուրդ, BMW-ին ձեր-ձերի բռնած, եկան ընկան, հասկանում եք, այդ երեք ավտոմել, այդքան ծգեցին, Lamborghini-ն տենակ ինչ կան, էլ ձենը, դավ է, գաստու, աբրիս ժողովուրդ, նայեք ինչ անում, շիտու պոկում ա, էդ հեջ, սկսում ա պտտվելը, ստեղ ես ինչ անում, աշխիս ես էլ գնաց BMW-ի Mercedes-ի մոտ, ես ակը պոկվեց, հա ժողովուրդ, ես էլ գնաց BMW-ի Mercedes-ի մոտ, չգիտեմ խի ա տենց ստացվում, ինչ ա կատարվում ընդհանրապես, բայց ունենք են ինչ ունենք, ոչինչ չենք կարա փոխենք ժողովուրդ ջան, ահա BMW-ի, Mercedes-ի, Ferrari-ի մոտ, ուլը ոնց ծծվեց մեջը, մեկ, երկու, իրեք հատ ծակեցին, հլես մեկ ու ապշը ծակել էլ է, ժողովուրդ, բեմ Mercedes-ը, եմ BMW-ն, եմ Ferrari-ին, խի են գնում ու սաղատև արի գնում, մյուսը, Toyota Camry-ն, Toyota Camry-ի սիրիարներ էլ շատ կելնեմ, բայց, թե դժվար, ու սիրիարը որնա, Camry-ի սիրիար աղբեր, պրոստը էժան, համեմատած իրա թվի ասենք ուրիշ ավտոների, հեշտ պահվող, ուշ փչացող բյուջետնի ավտոյա, էլի այդքան բան, դա չէ, Camry-ի սիրիարը որնա, դավայ, դավայ, գնացինք, ես էլ Mercedes-ի, BMW-ի, Ferrari-ի ու Lamborghini-ի մոտ գնաց, ժողովուրդ ջան, ոնց հասկանում եմ, դավայ, գաստու, կարաս թռնես տե, եթե ձգես կանցնենք նրանց,
Jor zăcet, zăcet, arab milimeter, centimeter. Mă nu vor atâta penk, ungnenk, BMW, Mercedes, Ferrari, Lamborghini mod. Ste arten și zăcet, jovurt. Ste arten și zăcet. Anța, mărans, anța. Băi, ce am mai la ce nastum? Bachneles beleț. Ai sens să-ți fum asteh. E chiar te gândi mai simt că Toyota Camry n-a jovurt. Ce n-ați e chiar șans pe tank. Հաջորդ ավտոն Toyota 4Runner off-road ավտո աղբյուրն ու մաքսիմալ off-road սարքած, off-road վերսիա մաքսիմալ։ Դենանք էսի ինչ անում, ոնց է իրան դրսևորում, դավայ։ Գացինք աղբյուրս թռե։ Անցանք։ Օր այս off-roadները լավ է, էլի ամորտիզացիան այդ ժողովուրդ։ Այս թռնելու, ընկնելու պահը, նստելու պահը չի ջարդվում։ Այստեղ շուռ եկանք։ Չընկանք փոսը։ Բայց խփեցինք ու առայս ինչ աղբեր էս ինչ սարսափելի վախենալու ավարիա էր։ Շատ, հլես ինչ օր ընկավ։ Ու գնում ա Mercedes-ի, BMW-ի, Ferrari-ի, Lamborghini-ի մոտ, իհարկե։ Դնանք կձգի միջև ընդե։ Դավայ, գաս դու։ Պտտվի գնա միջև ընդե իրանց մոտ ընկի, արա գոնե։ Արա գնա։ Եկ ասել լրվեց։ Դավայ, ce optum, ha, gastale? Capacat și ca șcator. Ce ori dav, ce asa merge de sim BMW, Ferrari nu Lamborghini, bai este un enche nici fol un enc. Că ne-ați în cajort afton porțelu. Hajort mai mult Niva, Urban, Ahbergean, că ne-ați în gastu, te ne Niva nici ca gâna. Gânam, ur gânam. Opa, al naik vont sa banas fum deformat fum. Eskom ing berum. Ara, ara, stop baby. Hop, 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 ahper jan. Ste anzi gone. A, ara fu, e sa si ci ansni ai ahper. E sinș patat vela patat fum. E sinș jart vela jart fum. Nivan urban, niva urban, ahper jan. Că nu m-am mers de si BMW, Ferrari, Lamborghini, mod, sunt jart vela patat vela, mă zic că zic nici avem de si. Ne-am țara cu ce am făcut de drum, voș. A, ce am să vezi, azi că am stii, bai, ce. Mi-at, ai, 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 n-ai drum să-ți faci în mechi meci. Genați în jort, nivanele ca vsteh, ale nici când gelor te rune în casca în umec. Echec pa sența în enc. Gelor te gelin tank, araci gelor te gelin tank, șans. Ce? Gelor te gelin tank, menac șans. Բայց ում որ անցավ գնաց երկրորդ տեղին ու առաջ տեղին անցավ, նա չի հաշվում առաջին տեղ, թե ոնց անենք։ Երրորդ տեղերը առանձին կմրցեն, մի խոսքով ժողովուրդ, ով հիմա երրորդ տեղա, նրանք առանձին կմրցեն։ Անցի ստե, անցի արա։ Ֆու, սանտիմետրեր էր մնում ժողովուրդ, որ խփեինք, դա բայց ստե անցի։ Ու ստե արդեն արագությունը մի քիչ շատ էր, պետք է անցներ, լավ էլի։ Գաստու, գաստու անցի, աբրիս։ Գնա գոնե Mercedes-ի, BMW-ի ու մնացածի մոտ այդքանի անուն չտամ ամեն անգամ։ Դավայ, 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 գավաս տել ձգես։ Դժվար, դժվար աղբյուր ջան։ Չէ ձգես, չէ ձգես մեր ջորին, բայց հիասքանչ կատարում, հլը ոնց ջարդվավ եկավ ստե աղբյուրս։ Հիմա գնացինք, ժողովուրդ, նայեք ով երրորդ տեղը այս րանց, իրանք առանձին մրցելու են։ Կապ չեն ունենալու այս մրցուբանի հետ։ Երրորդ տեղը որ որոշենք ով է։ Երրորդ տեղի համար են մրցելու։ Առաջ երկրորդ տեղերը ունեն։ Գնացի, որտեղ դա երրորդ տեղ շատ է, աղբյուր ջան։ Մի հոգի պետք է լինի, սենց անենք։ Այս անգամ տենանք էս Daewoo Matiz-ը ոնց է իրան պահում։ Մալադեց, մալադեց, աբրիս, մեծտես, քես, ձեք, արա, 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 լավ էլի, արա, խփիր, արա, վերջ, արա, բեռնիր, արա։ Դավայ, դավայ, սարագությունը չենք կորցնում, նրանց անցնենք գոնե։ Բարվում է, բարվում է ժողովուրդ, ստե անցնում ենք, թե չէ։ Ուֆ, անցանք աղբյուր ջան։ Դենանք Camry-ին հաստում ենք, թե չէ։ Կամ հաստում ենք Camry-ին։ Եթե հասավ, ուրեմն երկրորդ տեղի համար էլ պետք է մրցույթ լինի։ Դե, դավայ։ Ձգե։ Ժողովուրդ չի քշվում, ինչ ճիշտնա ճիշտ, գազ եմ տալիս, չի տալիս ընդհանրապես, մոտորը նայք բարվում է դրա համար։ Ինչքան գնաց, գնաց։ Camry-ին հասավ, ասավ, ուրիշ բան չեմ կարող անեմ։ Ու ոնց որ թե։ Արա մի հասի էլի։ Լավ էլի, խի ասար Camry-ին։
Լավ, ուրեմն, բանը, ցեզ էլ կփորձենք մոտ երկրորդ տեղի համար էլ կմրցենք։ Ժողովուրդ, ինչ ունենք, առաջի տեղը Audi, բացարձակ առաջատար։ Ուրեմն, վերականգնում ենք սրան, վերականգնում ենք BMW-ն, վերականգնում ենք Ferrari-ին, վերականգնում ենք Lambo-ն, վերականգնում ենք, էսի որն է, Camry-ն չէ երկրորդ տեղը, այդ երրորդ տեղի համար խանք նոր երկրորդի։ Էսի вообще չէ, Նիվան ստեր չէ, Նիվան ու Ջորին աղբեր ջան։ Այսքանը երրորդ իրար այդ հավասար գնացին, երրորդ տեղ, 6 ավտո ժողովուրդ։ Լավ, էս երկուսը նրանց հետ ոնց գիտենց գնացին։ Եկեք Ջորից էլ սկսենք հենց։ Երրորդ տեղի համարա հիմա պայքարը գնում։ Այս երրորդ տեղը որ որոշվեց, հետո կորոշվի երկրորդ տեղը։ Ստեղ եկեք սենց անենք, ով դաժե մի մետր առաջ եղավ, ինքը հաղթում է։ Ջորդ, որտեղ տենց կարող անվերջ մենք խաղանք, մի քիչ աչք ենք պահում, որ ստեղ այս բանը չխանգարի, այս ուջուր բլուրը։ Դավայ, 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 անցի, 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 եղբայր, անցի, մալադեց Ջորի, անցնում ենք աղբեր ջան։ Բայց վնասվարա դեմը չի լինում առնելարը, անցի ստե, չանցավ, չանցավ Ջորին, եկավ ընկավ, էլի երևի ես նույն տեղը, հա։ Գնացինք մյուսին ժողովուրդ, գնացինք մյուսին, Մերսեդեսը, դնանք ոնց է իրան պահում, այս անգամ Մերսեդեսը ստեղ, քիչ մեջտեղ ենք պահում, այն երկրորդին աջ, որ այս բանի վրա չթռնենք, այս բլուրը ինչա դրա վրա չթռնենք, թե չէ դի շատ է համը հանում, դզում ենք ստեղ, այստեղ արդեն չի լում դզել, այս եկ, օպ, լավա, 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 դզվի, դզվի, չէ, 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 ուր ես դուս գալի, եղբայր, հետ արի, արա, արա, ուր ես մտնում, արա, աղբեր ջան, էսի հաջորդ սերիայի համար է, չեղավ, մի հատ էլ ենք փորձում, ժողովուրդ, գնաց էս ուր մտավ, էս պեջ, եղբայրը, դա չի աշվում, դա այդ պատը միշտ բարձր պետք է սարկածան լայն, որ չկարնային դուրս գային էս աղբեր, էսի կազմակերպիչների խնդիրն է, ոչ թե մեր, ոչ թե մասնակցի, էլիստե ա գնում, իա, սյո ժողովուրդ, դավայ, դավայ, դզվի գաստու, գնացինք Ջորին անստենք գոնե, Ջորի, արա էսի դժվար անստի, այ աղբեր, էս ինչ օրը ընգավ, չէ ժողովուրդ, Ջորին էլ չանցանք դաժե, ու տենց ստացվեց, ինչ անենք, տեսեք, դուս եկավ, էլի շանս տվեցինք, դավայ, գնա, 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 Ջորին հասի, մտիստե, դավայ, գաստու, գաստու, մտիստե, արա, նայ աշխատումը, բայց մոտորը, բայց չի գնում, գազ չի տալիս, ինչ անենք ժողովուրդ, Ջորին ընդդիա, չէ, հա, գնացինք BMW-ն, հլը որ երրորդ տեղ Ջորինա, հեսա պարս կլնի, փոփոխություն կլնի, թե չէ, BMW, կոմպոտ, որի համաները կոմպոտ է, ինքը կարմիր գույնի, կլուբնիկի կոմպոտ է, աղբեր ջան, չէլն է, ստեյս դուրս չէլն է, սար ես ձենձեն եք տվել, արա չէ, ստե թրի, ստե ապրիս, անցանք ստե ժողովուրդ, դավայ, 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 ես կո մարի, պետք անցնենք Ջորին, արա, դավայ, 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 աղբեր հիմա որն է հաղթող ստեից, մի հավասար են, նույն բանի վրա ընկան, արա լավ էլի, ոնց պտի, սրանցից մեկը գոնե դուք անց եք դրանց, այ աղբեր, ոնց ենք որոշելու երրորդ տեղ, շատ անարդար է աղբեր ջան, խեք տենց հավասար գնում, Ferrari-ն տենանք ինչ անում, Ferrari ջան մի հատ, հլը քեզ, դրսևորի քեզ, հլը ցույց տու, դավայ, արա, արա աղբեր չեն ձգվում, էլի չեն ձգվում, Audi-ն ուր գնաց հասավ, սրանք ոչ մեկ չի ձգվում, արա, Camry-ն մի քիչ ձգեց, դավայ, սրանց անցի, գաստու, թրի անցի, ֆու ժողովուրդ, Ferrari-ն անցավ, ինչ-որ մի կերպ, բայց անցավ, զորով անցավ, կարողա Camry, չէ, Camry-ի հետ գործ չունենք, սա երրորդ տեղի համար առանձին մրցույթ է, ենում անցավ, չգիտեմ, բայց եթե կապ չունի, խալաստո գնում աղբեր, սա երրորդ տեղի համար է ժողովուրդ, չենք մոռանում, առաջին Audi-ն է, երկրորդը Camry-ն, Սյո, Սյո ժողովուրդ ջան, լավ անցավ են Ferrari, բանին, BMW-ին ու Ջորին, գոնը երրորդ տեղ հլվոր ունենք, եսա էսր կգնա դրա կողքը, նայք, չնայած դժվար այդքան հեռու տես գնա, ու տենց հենց տոշտի նրա մոտ հասնի, բայց տենանք, դավայ, գաստու, գաստու աղբեր ջան, գաստու, գաստու,
Scuș, scuș, acum rătni jocul, cei care au bărbat au tăgăr vin câlă, cine a bănuit vizion tarat cel cu mecte bănuit sunderum greing. Ceruza ta afton de vor hajor se reum dran corcem. Tarat cel cu vizion activ din ei vor hajor se reanșat șudga. Anți se ranț. Hai hai ranț tu mergi desce. Hai hai ranț tu mergi ranț hațer. Hei capet cel hei tecav. Voci șleaf care vor eu urte arte nu neng. Mănas nivan te neng ca asti Ferrari inte ce. Nu tăjvaș. Tenang, porțing. Ah, pe jan. Davai. Gazeng tali, gazeng tali. Abris, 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 ah, pe jan. Davai. Gastur. Abris. Gnațing. Onțang, sranț. Jogo, urte si ca o Ferrari în elastic. Davai. Gina gastu, potat velova inchova ce gidem. Mala dec kez, ora si ce anum, si ce aranguțuna. Ce, ce jor, ce anesu le gav în gav. Esi Camry, ne? Te voha, Camry mod. Nu, etica apciuni. Si o, el or ter Ferrari na jor, hima... Esi, esi Camry mod te regge. Hima petka voroșen gegor te gova. Ara Camry vor mecner. Eschi, eschi, eschi. Saia jord. Ulemn arașteg a auzit ETR-ul ăsta, bațarța care arașata jord. Yekort tega, hima că voroșfie S2-ից vorna, yekort tega Ferrari-na, gnațink. Hima paikare șarunakvuma yekort tegi hamar. Gastu aghpir jan, ce gnaek iar kokhi toptoshin gnaek migetsi vra. Yes zer havese chunem, Camry-u ban, Daewoo-ya incha Matiz-a. Matis, vor Matis. Of, khapets. Chikutik Matis. Davai. Che, esi, esi ashkis Matis antsav Camry-n jord. Davai, gastu, gastu, ste karas zkeshchi zki, bas de. Gnatsink Matis-a portsenk, tenan yekrord tegova. Hles Matis-in na inch vsta hayatsk uni aghpir jan, hles ra akel ara. Anivner aghpir jan. Lăsă amortizația, davai. Davai aghpirs, davai gastu, lăsă farrere. Sor mult, voțor banchel, nici o multiki heros. Stimațițe să farrere ca și vor aşkere de voțor. Davai, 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 davai. Anstuma Kevrin, e yekrord teg jogovurt Daewoo Matis. Ինչ անենք, տենց ստացվեց մրցույթը. Ամեն ինչ էլ պատահում, ալե ոնց է պատտվում. Տնակ միջև ուրա ձգում. Davai gastu, ansiste, sunt viciakia, chanțaste. Georgian, unenk, arachataj, auzi TTRS, batsarca ca arachataj. Arăși, cerov bani ca rang porțen, câte zi. Batsarca ca arachataj, auzi TTRS, e chiar tegă, Daewoo Matis, voroșve Toyota, e het verciun mărțețin, Camry, U երրորդ տեղը այս Ferrari-ն, որ 6 ավտո մրցեց երրորդ տեղի համար ու Ferrari-ն եկավ հասավ երրորդ տեղը գրավեց։ Դեն ժողովուրդ 3 հաղթող, շատ հետաքրքիր մահացու վայրեշք, նոր մահացու վայրեշք, եղեք ակտիվ, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, մեկտեմանություններում գրեք ձեր ուզած ավտոները, որ հաջորդելով փորձենք, տարածեք վիդեոն, հավանեք վիդեոն, մի խոսքով ակտիվ եղեք ժողովուրդ, որ ամեն օր սենց հետաքրքիր վիդեոներ լինեն ալիքում։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։